Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Իհեչուկս մեր կողմից գործադրված բոլոր ջանքերի ցավոք չհաջողվեց Հայաստան-Ադրբեջան սահմանի տեղի գյուղի հատվածում սահմանապահների ընթացող տեղակայումը իրագործել առանց սրացումների։ Մարտի 11-ին ադրբեջանական զինված ուժերը այդ հատվածում հերթական սադրանքն իրագործեց, որի արդյունքում մեր զինված ուժերի 4 զինծառայողներ զոհվեցին, անznավիրաբար կատարելով իրենց զինվորական պարտքը և պաշտպանելով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցենք մեր ընկած եղբայրներին։ Շնորհակալություն։ Դեպքի մանրամասներին այս պահին չեմ անդրադառնում, որովհետև կարծում եմ հրապարակված տեսանյութը պատկերացում տալիս է տեղի ունեցածի մասին։ Ինչ վերաբերում է տեղ գյուղի հատվածում մարտի 30-ից ստեղծված իրավիճակին, կարծում եմ իրադրությունը մանրամասն ընդունության կարիք ունի, այդ թվում գնահատելու մեր գործողությունները պետական սահմանի խնդրու առարկա հատվածը ի սկզբանե պահպանության առնելու գործողությունների առումով։ Միևնույն ժամանակ պիտի արձանագրեմ, որ նշված տեղամասում Ադրբեջանի գործողությունները սադրիչ են և հակասում են 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայում և 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում կայացած հանդիպումների արդյունքներով ընդունված հայտարարություններին։ Սահմանային իրավիճակի քաղաքական գնահատականի առումով կարծում եմ կարևոր է նախորդ օրը Եվրամիության կողմից տարածված հաղորդագրությունը, որտեղ ընդգծում է 1991 թվականի սահմանագիծը, խոսքը հայկական ԽՍՀ և ադրբեջանական ԽՍՀ միջև գոյություն ունեցած վարչական սահմանագծի մասին է, որը 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Ալմատայի հռչակագրով վերածվել է պետական սահմանի։ Ահա այդ սահմանագիծը պետք է հարգվի, արձանագրվել է Եվրամիության հայտարարության մեջ։ Դրանում ընդգծվում է այդ սահմանագծից երկու կողմերի զինված ուժերի ետքաշումը ապահով հեռավորության վրա, որպես իրադրության կայունության հուսալի երաշխիք։ Հարկ եմ համարում ընդգծել, որ Հայաստանը պատրաստ է գնալ նման միջոցի Հայաստան-Ադրբեջան 1991 թվականի սահմանային գծի ողջ երկայնքով։ Մենք այս մասով մեր պատրաստակամությունը հայտնում ենք 2021 թվականից և նման գործողությունը բխում է վերահիշատակված Պրահայի քառակոմ և Սոչիի երակոմ պայմանավորվածությունների տրամաբանությունից։ Նման լուծմանը խոչընդոտում է Ադրբեջանի ապակառուցողական մոտեցումը։ Ադրբեջանը սիստեմատիկ կերպով ի ցույց է դնում միջազգային հարթակներում ձեռքբերված պայմանավորվածությունները չկատարելու իր գործելակերպը։ Այդպես է գերիների ազատ արձակման հարցում, այդպես է հրադադարի ռեժիմի պահպանման և ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման հարցում, որի շուրջ գրավոր համաձայնությունը ձեռք է բերվել 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում, այդպես է Լաչինի միջանցքի ապորինի արգելափակման հարցում, որը Ադրբեջանի կողմից շարունակվում է, Իհեչուկս նաև միջազգային դատական բարձրագույն ատյանի արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ին կայացրած որոշման։ Բայց դատարանի որոշումը չկատարելու պարագայում կան նախանշված միջազգային մեխանիզմներ և մեր ջանքերը պետք է կենտրոնանան այդ մեխանիզմների գործարկման վրա։ Միևնույն ժամանակ, Իհեչուկս բոլոր դժվարությունների, մենք շարունակում ենք հավատարիմ մնալ և ներգրավված լինել տարածաշրջանային բոլոր հարցերը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը և Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները բանակցություններով կարգավորելու քաղաքականությանը։ Մենք պատրաստ ենք նաև տարածաշրջանային տնտեսական և տրանսպորտային կապերի վերաբացմանը նախկինում մեր բարձրաձայնած սկզբունքների հիման վրա։ Պատրաստ ենք նաև սահմանների դելիմիտացիային, Պրահայի և Սոչիի վերահիշատակված պայմանավորվածությունների հիման վրա։